վստահության հարցը ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում հանքարդյունաբերության ամենամարտահրավերային հարցն է, որտեվ շահագրգիռ կողմերը շատ են մեր ոլորտի, կառավարությունն է, համայնքներն են, քաղաքասարակությունն է, մասնագիտական համայնքն է, ակադեմիական եւ ամեն մեկը իր հարցադրումներն ունի, եւ վստահությունը այդ երկխոսության հիմքում է ընկած, առանց վստահության կառուցողական երկխոսություն կառուցել հնարավոր չէ, այդ իսկ պատճառով շեշտադրում եմ միշտ անկեղծ երկխոսության վրա, որտեվ դրա վրա է կառուցվում վստահությունը։ Վստահությունը շատ երկար ժամանակ է պահանջում կառուցելու, բայց վստահեցնում ձեզ, մեկ վայրկյան է առաջ պահանջվում, որ այդ վստահությունը քանդվի, հա։ Դրա համար ոչ մի գործը վստահություն ձեռք բերելը, մի քանի բազմաշահառու բազմա այդ կողմ վստահություն ձեռք բերելը եւ մեկ այլ մարտահրավերը այդ վստահությունը փայփայել եւ պահպանելը, նրան մեծ գործ ունենք անելու, ոչ միայն ոլորտալ, նաեւ բոլոր իմ կողմից արդեն նշված շահագրգիռ կողմերը համատեղ մեծ աշխատանք ունենք անելու։